շատ եմ կարևորում նման մասնագետների խմբերի հետ անընդհատ քննարկում անել ճիշտը գտնել Սևանի համար։ Սևանը մեր սիմվոլն է, Սևանը մեր փրկիչն է։ Մենք նույնիսկ ներկայացնում ենք կառավարությանը ոչ միայն նրա համար, այլ երկու ջրամբար կառուցեն, որ 4 բնակայան հանենք, որ փոքր ջրամբարներ են կառուցում, 4 բնակայաններ վերացնել, որ ձուկ են գաղում։ Արևելորդ էլեկտրոէներգիա ենք վառում։ Դրա համար նույնպես կառավարությունը ընդունել է արդեն, շուտով այդ հարցերն էլ կլուծվի։ Ուզում ենք դոնարների ջրամբարներ ավելացնենք, դոնորները մենք ունենք 2-3 դոնար, Ազատի ջրամբարը եւ Ապարանի ջրամբարը, արդեն կունենանք 7 դոլար դոնոր, որը հնարավորություն կտա մեզ ավելի քիչ հանել Սևանի ջուր, կամ ընդհանրապես չհանել, հանել մենք այն ժամանակ, երբ որ թարմության հարցեր կա։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։